Հարցին անդրադառնալը ես ցանկանում եմ փոխել Գերգին նրան Որակարգի երրորդ հարցը մնացեք ես համարվել, Հարգելի գործընկերներ, Մասիս խոշորացված համայնքի սերի բնակիչներ, հայրենակիցներ։ Այսօր մենք Դավիթ Համբարձումյան դաշինք խմբակցության անդամներից կրկին վերահաստատեցինք մեր միասնությունն ու համախմբվածությունը, մեր պատասխանատվությունը մեր լուսի հանդեպ եւ ամենակարևորը համայնքի զարգացման շարունակականության նկատմամբ։ Անշուշտ չէի կասկածում, քանի որ Դավիթ Համբարձումյանի կողմից եւ նրա շուրջ ձևավորված թիմը չէր կարող այլևս դրսևորել իրեն։ Շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիցը ինձ որպես համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրելու եւ ընտրելու համար։ Շնորհակալ եմ։ Ցանկանում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Մասիս համայնքի անկախ ավականին Արամ Գասպարյանին, համայնքի ավականու պարտականություններին այսքան մեծ պատասխանատվությամբ մոտենալու համար։ Շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ յուրաքանչյուրիցդ։ Դավիթ Համբարձումյանից հետո շարունակել նրա գործը շատ բարդ էր ինձ համար, քանի որ նա տիրապետում էր ոչ միայն համայնքային, այլ համայնքում ապրող յուրաքանչյուր անձի անհատական խնդիրները։ Որքան էլ բարդ լինի, վստահ եմ, մեծ հպարտությամբ եմ շարունակելու աշխատել եւ իրականացնել զարգացման ծրագրերը Դավիթ Համբարձումյանի թիմի հետ միասին, որի մի փոքրիկ մարտիկն եմ նաեւ ես։ Մեր աշխատանքի արդյունքում Մասիսին պիտի զգա, որ նրա կողմից ձևավորված թիմը արժանապատվորեն շարունակում է կառավարել Մասիս համայնքը, կամ ինչպես Դավիթ Համբարձումյանն էր հաճախ ասում, ծառայում ենք Մասիս համայնքին։ Մասիս համայնքում տեղակայված տասնյակ հազարավոր Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներ պետք է շարունակեն զգալ իրենց այդչափ գնահատված, ընդունված, ինչպես Դավիթ Համբարձումյանի կառավարման ժամանակ էր։ Եվ մենք պարտավոր ենք նույն հոգատարությունը դրսևորել նաև մեր Արցախից բռնի տեղահանվածներին։ Եթե չկարողանանք ապահովել այս թվարկածներս, մեզ չի ների միայն մեր թիմի ղեկավար Դավիթ Համբարձումյանը։ Սակայն վստահաբար ասում եմ, կարող եմ եւ պարտավոր ենք։ 2016 թվականին, երբ Դավիթով նոր շունչ առավ Մասիս քաղաքը, արդեն ակնհայտ էր, որ 2021 թվականի խոշորացումից հետո Դավիթ Համբարձումյանի կողմից ձևավորված քաղաքական թմի կարգախոսը լինելու է ապացուցել եմ աշխատանքով։ Քանի որ քաղաքում իրականացված եւ այդ նոր շունչը զգում էին մեր քաղաքի շուրջ գտնվող գյուղական բնակավայրերը։ Իսկ 21 թվականի լուծումներից հետո արդեն այդ նոր շունչը, այդ զարգացումը թևակողեց նաև 26 գյուղական բնակավայրեր։ Ինչու եմ վստահ կամ գուցե ինքնավստահ ասում կարող եմ շարունակել։ Քանի որ 2016 թվականից ես եւ իմ ընկեր, իմ ղեկավար Դավիթ Համբարձումյանը կողքի ենք եղել։ Աշխատել եւ փորձել լուծել անլուծելին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Դավիթ Համբարձումյանը եւ Եվս մեկ անգամ ծափարել նրա մարդ տեսակի համար։ Եվ վստահ եմ, շուտով կհաղթի արդարությունը, եւ մեր քաղաքական ընկերը կհայտնվի ազատության մեջ։ Պարոն Համբարձումյան, իմ ընկեր, իմ եղբայր, քո թիմը ավելի կոփված, ավելի անում քո կողքին, այսօր, վաղը եւ միշտ։ Ազատություն քաղաքապետար Դավիթ Համբարձումյանի եւ մյուս բոլոր քաղաքապետարներին։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ։ Առաջ դեպի զարգացած Մասիս, հավատով դեպի արժանապատիվ եւ ապահով Հայաստանի Հանրապետություն։ Շնորհակալություն։